Aleluia, aleluia. Israele urmă la Sion, este stații a fost Ierusalem. Îndrețoată-ți, este ai urmă care îmi trece. Tovați bolor, pătă am nere de samarine, nici pe scâncvați la Machihoșchești, vără, ieptan, voreve, grazit, martru, evasen, dran, îndrețirea, vidiasii, ce care vă cerțe, vă rupeteți în față. Եվ նույն դինեն ու տան մի մարդու ձերկը, որը թարեր չի ճանաչում և ասեն նրան ընթերցիր այդ, նա պիտի պատասխանի կարխարությունը։ Դեր ասում է, այս ժողովուրդը մոտ է ինձ իր բերանով, իր շրտունքներով է մեծարում ինձ, բայց սրտով դրացել ու նեկուսացել է ինձ, զուր է ինձ պաշտում, մարդկանց պատկերաններն ու վարտապետություններն է ուսուցանում։ Դրա համար ես էլ պիտի փոխեմ այդ ժողովրդին, պիտի այլափոխեմ նրան, պիտի կորցնեմ իմաստունների իմաստությունը և արհամարեմ խորհրդականների խորհուրդները։ Վայ նրանց, ովքեր խորին խորհուրդներ են խորհում, բայց առանց սիրո։ Վայ նրանց, ովքեր թաքուն խորհուրդներ են խորհում, ու նրանց գործերը խավարել են։ Նրանք ասում են, ով կտեսնի մեզ, ով պիտի իմանա, թե ինչ ենք անում։ Բայց չէ որ դուք բրուտի կավ է, միթե ստեղծվածն իր ստեղծողին կասի, թե դուք ես ինձ ստեղծել, կամ արարած արարչին, թե իմաստությամբ չես արարել։ Շատ չէ, քիչ ժամանակ կանցնի և դիբանանը կդառնա ինչպես քերմեր լեռը, իսկ քերմերն անտառ կհամարվի։ Այն ժամանակ խուլերը պիտի լսեն այդ դրվածքի խոսքերը և խավարին մեկի մեջ գտնվող քույրերի աչքերը պիտի տեսնեն։ Աղքատներն ուրախության պիտի ծնտան տիրոջ համար, և լույսը կործած մարդիկ պիտի լսնեն խնդրության։ Անօրենը պիտի վերանա, անբարտավանը պիտի անհետ կորչի, անիրավները պիտի ոչնչանան չարիքների մեջ։ Պողոս Առաքյանի Ֆիլիպեցիներին ուղված համարից է ընդգրկված։ Եվ վերջապես եղբայրներ, ինչ որ ճշմարտությամբ է, ինչ որ պարկեշությամբ, ինչ որ արդարությամբ, ինչ որ սրտությամբ, ինչ որ սիրով, ինչ որ բարի համբավով, ինչ որ առաքինությամբ, ինչ որ գողությամբ, այն կորեց։ Ինչ որ ուսանեցի, ընդունեցի, լսեցի իր տեսակին մեջ, այն արեց։ Եվ խաղաղության Աստվածը ողջունի ձեզ։ Ես չափազանց ուրախ եղա տիրոջով, որ դուք էլ եք մտածել հող տանելի մասին, ինչպես արդեն ուտում էին ինձ համար, բայց կարիք չէին ուտում։ Կարիքի մեջ լինելու համար չէ, որ ասում եմ այս պատը, քանի որ ես սովոր եմ հող լինել իմ վիճակից, գիտեմ զրկանքով ապրել, գիտեմ առատության մեջ լինել, ամեն ինչում բոլոր պայմանների տակ սովորել եմ, թե կուշտ լինել, թե կարկած մնալ, թե աղքատության մեջ լինել, թե զրկանքով ապրել, ամեն ինչի կարող եմ նրա շնորհիվ, ով ինձ զորացրեց, բայց դուք լավ արեցիք, որ օգնեցիք ինձ տեղությանս մեջ, դուք էլ գիտեք ֆիլիպեցիներ, որ ավետարանի կառուցության սկզբում, երբ ես եղա Մակեդոնիայից, ոչ մի եկեղեցի տալու և առնելու հարցում չօգնեց ինձ, բայց ձեզնից, որ մեկ երկու անգամ իմ կարիք, բացի ձեզնից, որ մեկ երկու անգամ իմ կարիքների համար ոչ թե նվերներ եմ խնդրում, այլ խնդրում եմ այն պտուղը, որ ավելանալու է ձեր հասկին։ Իսկ ես ամեն ինչ առել եմ լևարատության մեջ, լիացած եմ և Ամրոպիտոսի միջոցով ձեզնին ստացվածս նվերներով, որ անուշահոտություն է, ընդունելի է պատարար աստուն հատելի։ Եվ իմ աստվածը կլացնի ձեր կարիքների հարստության չապով, հարկով Քրիստոս Հիսուսի միջոցով, հարկ աստուն և մեր որը հարկ ավիտյանց ամեն, ողջունեցեք բոլոր սրբերի Քրիստոս Հիսուսով, ողջունում եմ ձեզ այն եղբայրները, որ ինձ են, ողջունում եմ ձեզ բոլոր սրբերը մանավատ դրան, որ կայսնի տնից են, դեր Հիսուս Քրիստոսի շնորը ձեր հոգու հետ լինի, ամեն։ Ալելույա, ալելույա, սիրտ իմ խրովեցավից, և երկու բանկան կարդի վերային, Hallelujah, Lord, Hallelujah.
մեջ ասաց նրան. Տեր մեզ աղոթել սովորեցրու, ինչպես Հովանեսը սովորեցրեց իր աշակերտներին. Նա ասաց նրանց. Երբ աղոթքի կաննեք, ասեք, Հայր մեր, Սուրբ թող լինի քո անունը, քո արքայությունը թող գա, մեր հանապազորդի ահացը տուր մեզ ամեն օր, և ներիր մեզ մեր մեղքեր, ինչպես մենք ներում ենք ամեն մարդու, որ հանցանք է գործում մեր դեմ, և մի տարդ մեզ փորձություն, և Հիսուսը նրանց ասաց, Ձեզնից ով է, որ բարեկամ ունենա, գնա նրա մոտ քեզ գիշերին և ասի նրան, բարեկամ, ինձ երեք նկանակ փող տուր, որովհետև իմ բարեկամը ճանապարհից եկավ ինձ մոտ, և ես նրա առաջ դնելու ոչինչ չունեմ. Իսկ նա մերսից պատասխանի և ասի, ինքնեություն մի տուր, որովհետև դռները թաքված են և երեխաներս ինձ հետ անկողնում են, չեմ կարող մեր կենալ և քեզ հաց տալ. Ասում եմ ձեզ, եթե բարեկամության համար էլ ես չկենալ և հաց չտա նրան, նրա թախանձանքի պատճառով մեր կենալով կտա նրան ինչ որ պետք է։ Եվ ես ասում եմ ձեզ, խնդրեք և Աստծուց կտրվի ձեզ, խնդրեք և կգտնեք, բախեք և կվածվի ձեզ համար, որովհետև ով խնդրում է, առնում է, ով խնդրում է, գտնում է, և ով բախում է, բացվում է նրա առաջ. Ձեզից ով է այն հայրը, որի որդին եթե ձուկ ուզի, միթե ձկան փոխարենոց կտա նրան, և կամ ձու ուզի, միթե կարիչ կտա նրան, իսկ եթե դուք, որ չարեք, գիտեք բարի պարգևներն արձեր որդիներին, որ չապ առավել ձեր երկնավոր հայրը, բարիքներ կտա նրանց, ովքեր ուզում են Lord,
էլ երբեմն խոշանգոր չէր որդին, կամ էլ երբեմն խոշանգոր չէր սուր հոգին, կամ թե որջերից երեն կար բարվել է էրոցենե ասենին էլ զորդին աստո և անսուր հոգին, և թե պոպոխեք են կամ այայերի, զանքիսիսը նզով է կացողիկի է և առակելական սուրպ եկերեցի։ Իսկ մեղե պարավորեստում, որ հարաջ կանսավիկյանը երբիր պարավորով զրբո երորդության է մի ասպատությա։